Բարի երեկո, ինչ թեմաների մասին ենք պատմելու օր ծրագրի հիմնական թողարկմանը նախ համառոտ։ Կենքից հեռացել է Արցախյան ազատամարտի լեգենդար մասնակիցներից մեկը, Արցախի հերոս Ոսկե արծիվ Շքանշանի ասպետ, Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր գեներալ-մայոր Արկադի Տեր-Թադևոսյանը։ Բարենպաստ եղանակների հետ աշխուժանում է շինտեխնիկան, ավելանում բարեկարգվող փողոցների թիվը։ Ստեփանակերտի մի քանի շինհարթակներ են հայտնվել օր լրատվականի օբյեկտիվում։ Ուրուգվայցի ռեժիսորը Արցախի մասին ֆիլմ է նկարում, պատերազմի պատճառով ընդհատված աշխատանքները վերսկսվել են։ Կորոնավիրուսը շարունակում է նաև Արցախում մնալ, մարտահրավերների թվում նոր դեպքեր են հաստատվել։ Ուցուն մեկ տարեկան հասակում կյանքից հեռացել է Արցախյան ազատամարտի լեգենդար մասնակիցներից մեկը, Արցախի հերոս Ոսկե արծիվ Շքանշանի ասպետ, Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր գեներալ-մայոր Արկադի Տեր-Թադևոսյանը։ Այդ մասին տեղեկությունը տարածել է Էրեբունի բժշկական կենտրոնը, որի վերակենդանացման բաժնում էր գտնվում հերոսը։ Արկադի Տեր-Թադևոսյանը ծնվել է 1939 թվականի մայիսի 22-ին Թիբլիսիում, ավարտել է Բաքվի զինվորական ուսումնարան, այնուհետև Լենինգրադի տրանսպորտի և թիկունքի ռազմական ակադեմիան, 1988 թվականից միացել է Արցախի ազատագրման պայքարին և ակտիվ մասնակցություն է ունեցել կամավորականների զինվորական մարզման գործում, 1990 թվականին դարձել է Սասունցի Դավիթ կամավորական ջոկատի անդամ, 1991 թվականին նշանակվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության կոմիտեի արտազինվորական պատրաստության բաժնի պետ, 1991 թվականի հոկտեմբերի 30-ին Արցախի նորաստեղծ ինքնապաշտպանական ուժերը Տեր-Թադևոսյանի հրամանատարությամբ իրականացված ռազմագործողության շնորհիվ ազատագրեցին ռազմավարական մեծ կարևորություն ունեցող Հադրութի շրջանի Տող գյուղը։ Ես առանձնապես ոչինչ չեմ արել, պարզապես խորհրդային իշխանությունը ինձ սովորեցրել էր ռազմարվեստ մարտական ու տեխնիկական բաղադրիչներով, իսկ ես այն 1991-1992 թվականներին փոխանցել եմ գործընկերներից, ավելի ուշ այդ օրերը հիշելիս պետք է ասեր նա։ Կոմանդոսի աստեղային ժամը եկավ ավելի ուշ 1992 թվականի մայիսին, երբ նրա ընդհանուր հրամանատարության տակ Արցախի ինքնապաշտպանական ուժերը իրականացրեցին ռազմարվեստի մեջ գլուխգործոց համարվող գործողությունը, հարսանիքը լեռներում օպերացիան և ազատագրեցին Շուշին։ Նախագահ Արայիկ Հարությունյանը ցավակցական հեռագիր է հղել Արցախի հերոս Արկադի Տեր-Թադևոսյանի ընտանիքին, հեռագրում ասված է. Հայ ժողովուրդն այսօր ծանր ու անդառնալի կորուստ ունեցավ, կյանքից հեռացավ Արցախի հերոս Արկադի Տեր-Թադևոսյանը, մեր սիրելի կոմանդոսը։ Դա անասելի ցավ է բոլորիս համար, նրանց, ում բախտ էր վիճակվել ճանաչել և աշխատել հմուտ ու փորձառու ռազմական գործչի և մեծ հոգու տեր մարդու հետ։ Նա մեծ անուն հայր, օժտված մարդկային ու բարոյական բարձր արժանիքներով, ռազմարվեստի մեծ վարպետն իր հարուստ գիտելիքներն ու փորձը, հմտություններն ու կարողությունները առավելագույնս ծառայեցրել է հայրենիքի պաշտպանության, կազմակերպմանն ու պաշտպանունակության ամրապնդմանը։ Կանգնած լինելով Արցախյան ազգային ազատագրական շարժման ակունքներում, նա անգնահատելի ներդրում է ունեցել մեր զինված ուժերի կազմավորման և նվիրական հաղթանակների կերտման գործում։ Արցախի Հանրապետության ժողովրդի իշխանությունների և անձամբ իմ անունից խորին ցավակցություն ու զորակցություն եմ հայտնում Արկադի Տեր-Թադևոսյանի ընտանիքին, հարազատներին ու զինակից ընկերներին։ Համայն հայության հետ միասին Արցախը սկում է իր հերոսի մահը։ Արկադի Տեր-Թադևոսյանի փառավոր անունը հավերժ կմնա հայ ժողովրդի նորագույն պատմության հերոսական էջերում, ասված է նախագահի հեռագրի մեջ։ Արկադի Տեր-Թադևոսյանի մահվան կապակցությամբ ցավակցական ուղերձ ցեղել նաև Արցախի անվտանգության խորհրդի քարտուղարը։ Ունենալով ռազմական գործչի բնատուր տաղանդ, կոմանդոսը իր ծանրակշիր ավանդը ունեցավ Արցախի ազատագրման պայքարում, մեծ է նրա կատարած աշխատանքների նշանակությունը, ինչպես կամավորականների մարտական պատրաստականության աստիճանի բարձրացման, այնպես էլ մի շարք ռազմական գործողությունների պլանավորման, առանձնապես Շուշիի ազատագրման պլանի մշակման գործում։ Հայտնում եմ իմ խորին ցավակցությունը հանգուցյալ գեներալի մերձավորներին, գրել է Արցախի Հանրապետության անվտանգության խորհրդի քարտուղար Վիտարի Բալասյանը։ Այսօր տեղեկություն տարածվեց նաև մեկ այլ ճանաչված գործչի կարող Քաբաբջյանի մահվան մասին, ըստ տեղեկությունների մահվան պատճառը եղել է կորոնավիրուսը։ Մերձավոր արևելքի երկրներում Արցախի Հանրապետության մշտական ներկայացուցիչ Կարապետ Քաբաբջյանի ընտանիքին այսօր ցավակցական հեռագիր հղել Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, հեռագրում մասնավորապես ասված է։
Խորցավ ապրեցի լսելով, որ մահացել է հայ ժողովրդին վիրալ զավակ, մերձավոր արևելքի երկրներում Արցախի հանրապետության մշտական ներկայացուցիչ Կարո Կարապետ Քաբաբջյանը, մարդով անմնացորդ նվիրվածությամբ, անսպար եռանդով ու անսահման լավատեսությամբ համակված ծառայում էր հայրենիքի զարգացման ու զորացման, աշխարհասփյուռ հայության բոլոր հատվածների միավորման ու միասնականության ամրապնման, երիտասարդության հայեցի դաստիարակության և հայրենադարձության վեհ գործին։ Մեծ ճանաչում ունենալով հայրենիքում և սփյուռքում նա իրականացնում էր ազգանպաստ գործունեություն, անում էր հնարավորը Արցախի միջազգային ճանաչման սոցիալ-տնտեսական առաջընթացի ապահովման ուղղությամբ իր անուրանալի ավանդը բերելով այստեղ բազմաբնույթ ծրագրերի կյանքի կոչմանը։ Կարո Քաբաբջյանը արժանիորեն վայելում է արցախցիների սերն ու հարգանքը։ Նրա հայրենասեր ջանքերը բարձր են գնահատվել։ Արցախին մատուցած ծառայությունների համար Կարո Քաբաբջյանն արժանացել է պետական բարձր պարգևների։ Արցախի հանրապետության ժողովրդի իշխանությունների և անձամիմ անունից խորին ու զորակցություն եմ հայտնում հանգուցյալի հարազատներին ու մերձավորներին, նրա կուսակից ընկերներին ու հազարավոր սաներին մաղթում տոկունություն և ոգու կորով։ Մեծ հայու հայրենասերի անունը միշտ վառ կմնա մեր ժողովրդի հիշողության մեջ, օրինակ հանդիսանալով հետագա սերունդների համար, ասված է նախագահի ցավակցական հեռագրում։ Պատերազմի ընթացքում զոհված և մինչ այժմ անհետ կորած համարվող զինծառայողների աճյունների որնումները երեք արդյունք չեն տվել արտակարգ իրավիճակների պետական ծառայության փրկարար ջոկատներ այսօր, որոնողական աշխատանքները շարունակում են վարանդայի և ջրականի շրջաններում։ Զինադադարից հետո հայտնաբերվել է ընդհանուր 1524 աճյուն, հայտնում են ներքին գործերի նախարարությունից։ Ստեփանակերտում խաղաղապահների համար նախատեսված հերթական բլոկ մոդուլային ավանի բացման և բնակեցման արարողությանը մասնակցել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության փոխնախարար Դմիտրի Բուլգակովը։ Արցախում ռուս խաղաղապահ զորախմբի զինծառայողների համար շարժական ավանները շահագործման կանձնվեն ապրիլի 5-ից ոչ ուշ, իսկ մինչև ապրիլի վերջ խաղաղապահների համար նաև շարժական հոսպիտալ կբացվի։ Տեղեկությունը լրագրողներին հայտնել է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության փոխնախարար Դմիտրի Բուլգակովը։ Նրա խոսքով Ռուսաստանի Պաշտպանության նախարար Սերգեյ Շոգուի որոշմամբ Արցախում շարժական հոսպիտալ է կառուցվում, որտեղ անհրաժեշտության դեպքում խաղաղապահներին որակյալ բուժօգնություն կցուցաբերվի։ Բուլգակովը հստակեցրել է, որ շարժական հոսպիտալի հավաքումը կավարտվի ապրիլի վերջին։ Մինչև ապրիլի վերջ մենք պետք է ավարտենք բոլոր ուղղություններով մեր խաղաղապահ ուժերի լիարժեք տեղավորումը, ավելացրել է փոխնախարարը։ Ակտիվ շինարական աշխատանքներ են իրականացվում Ստեփանակերտում, բարենպաստ եղանակների հետ աշխուժանում է շինարական տեխնիկան, ավելանում բարեկարգվող փողոցների թիվը։ Այսօր մի քանի նման փողոցներում է եղել իմ գործընկեր Գինադի Երեմյանը, արձանագրել առկա վիճակը, տեղեկացել հետագա ծրագրերի մասին։ Վաղարշյան գլխավոր փողոցի վերանորոգման ու բարեկարգման աշխատանքները մինչև պատերազմն էին սկսել, շինարարությունը վերսկսել են հունվարի սկզբին։ Կատարվել են Արտակին ջրահեռացման և կենցաղային կորիզոնի անցկացում, ներկապահին կատարվում է եզրաքարի տեղադրում մայթերի համար։ Այն ավարտելուց հետո ընդհանուր փողոցի բարեկարգումն է լինելու։ Վաղարշյանում շինարարական աշխատանքներն ավարտին կհասնեն սեղմ ժամկետներում։ Հաշվի են առնում հանգամանքը, որ այս ճանապարհահատվածով տեղաշարժն ինտենսիվ է։ Վիրաշինարական կազմակերպությունն է իրականացնում ծրագիրը։ Վերջինիս կողմից նաև հինարմենավանում են սկսել բարեկարգման աշխատանքները։ Շինարարության մեկնարկն այստեղ տվել է մարտի 30-ին Գորոդիցկի փողոցից։ Բարեկարգման ծրագրում ներառված է հինարմենավանի բոլոր փողոցները։ Ըստ հերթականությամբ իրականացվելու է, ներկապային Գորոդեցում են աշխատում հենապատերի կառուցման վրա։ Բնակիչները միջի հիմա չեն ավարտում, բայց կարևորը սկսելն է, բայց լինելու, ասված լինելու։ Շինարարական աշխատանքներում ներառված են նաև մայրաքաղաքի կենտրոնական հատվածները։ Կապավոր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության աշխատակիցներն այսօրվա դրությամբ Աբովյան փողոցում են աշխատում։ Որոշել են առաջնահերթորեն բարեկարգել մայթերը, ապահովելու համար թաղամասի բնակիչների հարմարավետ ու անվտանգան ցուդարձը։ Նոր Արեշտանող ճանապարհը նույնպես ասֆալտապատվելու է, բարեկարգման աշխատանքներն այդ ուղղությամբ ձգվելու է մինչև Խնածախ գյուղը, այն իրականացնում է քարավան ընկերությունը։ Նաբերեժնայա փողոցի վերակառուցման աշխատանքները նույնպես վերսկսել են հրադադարից հետո։ Կապավոր սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը բարեկարգումը ծավալել է Բաղրամյանից մինչև Մաշտոց Պողոտան։ Հին ասֆալտը վերամշակել է բետոնով, բետոնի ցեմենտային խառնուտով։ ներկա պահին իրականացվել է խոշոր հատիկ ասֆալտաբետոնային աշխատանքները, անավարտելուց հետո կիրականացել նաև մանահատիկ ասֆալտաբետոնային։
Այս ճանապարհի ծանրաբեռնվածությունը աշվի առնելով, շինվորորդի պատասխանատուները նպատակադրված են վերանորոգման աշխատանքները օր առաջ ավարտին հասցնել։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, ԼՐԱՏՎԱԿԱՆ։ Ուրուգվայցի ռեժիսոր Ֆեդերիկո Լեմոսը Արցախի մասին ֆիլմ է նկարում 2017 թվականից պատերազմը խմբագրած սցենարը, բայց ոչ գաղափարը։ Մենք ենք մեր սարերը մեծ էկրան կբարձրանա հոկտեմբերին։ Նկարանող խմբի հետ զրուցել է Գենադի Երեմյանը։ Արցախի մասին աշխարհին ներկայացնելու համար ֆիլմի նկարահանումներն են Ստեփանակերտի Մարտունի 45 հասցեում, ռմբակոծված տան կադրերը, տանտիրոջ հույզերն ու ապրումները տեղ են գտնելու «Մենք ենք մեր սարերը» նորվա վերագրական ֆիլմում, կիսատ թողած նախագիծը, որը շուտով ավարտին են հասցնելու։ Այս պրոյեկտը սկիզբը եղավ 2017-ից, որովհետև մի նվադակ Արցախի ճանաչմամբ։ Հետո ամենը գիտենք ինչ եղավ, COVID-ը հասավ, հետո պատերազմը, ու հետո նորից հասել ենք, որովհետև մեր նոր պատմություն չինենք, նոր Արցախի պատմությունը, և որով ամեն աշխարհը գիտնա ինչ եղել էստեղ։ Վերջին քառորի այցի ընթացքում էլ բավականին աշխատանք են հասցել կատարել։ Նկարահանումների շրջանակում եղել են նաև Մարտունում, այցելել դիրքապահներին։ Նախաձեռնության հեղինակներն են Ուրուգվայում ապրող պրոդյուսեր Ալեխանդրո Դանելյանը և ռեժիսոր Ֆեդերիկո Լեմոսը։ Մեդիա և մեդիա ֆիլմերի աշխատանքային խումբն Արցախի ժամանել 8 հոգով։ Երեք հատ ուրուգվայցի, մեկ հատ իսպանացի, ուրիշը իտալացի, և երեք հոգի այստեղից Հայաստանում մի քիչ կգոգնենք մեզի։ Ֆիլմի ռեժիսորի Ֆեդերիկո Լեմոսի մասին պրոդյուսերն առանձին ակնածանքով է խոսում, ուրուգվայցին իրեն կիսով չափայ է զգում։ Արցախը Ֆեդերիկո Լեմոսի համար հույսի, ոգևորության և ուժի աղբյուր է։ Bueno, hace 3 años de mi primer venida a Artsakh. Առաջին անգամ Արցախում եղել եմ 3 տարի առաջ, բայց այս անգամ անկախ հավերածություններից կարծես ավելի մեծ էներգիա ստացա։ Անբացատրելի ոգևորություն եմ ապրում։ Վստահ եմ, մեր նպատակներին հասնելու ենք, անտեսելով բոլոր խոչընդոտները։ Իհարկե, ցավում եմ նաև կատարվածի համար, և մեր պարտականությունն է աշխարհին ներկայացնել Արցախի պատմությունը։ 6 ամիս հետո, որ պատերազմը սկիզբը եղավ, մենք դեռ գանք, դեռ գլինենք, ինչպես հույս ունենք, և գյանքով շարունակումը, այդ է կարևորը։ Յուրաքանչյուր հայի համար հայրենիքը սկսվի այս սարերից։ Մենք ենք մեր սարերը վավերագրական նոր ֆիլմի տրեյլերն արդեն պատրաստ է։ Հեղինակները նպատակադրված են ֆիլմն ավարտին հասնել մինչև 2021-ի հոկտեմբերը։ Մեր հայրենիքը, մեր լեռներն են։ Մնալու ենք, պահելու ենք, պահելու ենք մեր լեռները։ Գենադի Երեմյան, Արտավազ Գրիգորյան, ԼՐԱՏՎԱԿԱՆ։ Անհանգիստ է մնում միջազգային լրահուսահակասությունները, շարունակվում են, ավելանում են բռնությունների դեպքերը, և ճնշողներին և ճնշվողներին շարունակում է հավասարապես պատոհասել կորոնավիրուսը։ Միջազգային լրահուսին հետևել է Արմինե Պետրոսյանը։ Այսօր հայտնի դարձավ, որ 2013 թվականից ի վեր առաջին անգամ մարդու իրավունքների խախտումների համար Եվրամիությունն Իրանի դեմ պատժամիջոցներ կսահմանի։ Պատժամիջոցներն ուժի մեջ են մտնելու հաջորդ շաբաթվանից, հենց այդ ժամանակ էլ հայտնի են լինելու կոնկրետ անունները։ Հայտնի է, որ Եվրամիությունում որոշումը կայացվել է մարդու իրավունքների պաշտպանությանն ուղղված միության ուժեղացված քաղաքականության ֆոնին։ Մարդու իրավունքների խախտման դեպքերի մասին է խոսել նաև ԱՄՆ-ն։ Այս դեպքում իրավունքները խախտվում են ոչ թե Իրանում, այլ Ադրբեջանում։ Մարդու իրավունքների իրավիճակի մասին պետքարտուղարության ամենամյա զեկույցում նշվում է, որ Ադրբեջանում մարդու իրավունքների հետ կապված լուրջ խնդիրներ կան։ Տեղի են ունենում անօրինական ու կամայական սպանություններ, խոշտանգումներ, երկրի սահմաններից դուրս քաղաքական դրդապատճառներով բռնաճնշումներ։ Ադրբեջանի կառավարությունը չի հետապնդել և չի պատժել այն պաշտոնատար անձանց մեծ մասին, որոնք խախտում են մարդու իրավունքները։ Նրանց անպատժելիությունը շարունակում է խնդիր մնալ, նշված է մարդու իրավունքների իրավիճակի մասին պետքարտուղարության ամենամյա զեկույցում։ Պատժամիջոցները սահմանում նաև Բելարուսը։ Այս անգամ որպես հիմնավորում նշվում է համապատասխան ձևով արձագանքելու խնդիրը։ Երեկ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն ստորագրել է հատուկ հրամանագիր, համաձայն որի Բելարուսի իշխանությունները փոխադարձ պատժամիջոցներ են կիրառելու այն երկրների նկատմամբ, որոնք նախկինում Բելարուսի նկատմամբ պատժամիջոցներ են սահմանել։ Հատուկ միջոցառումների կիրառման մասին թիվ 128 հրամանագիրը անդրադառնալու է օտարերկրյա ֆիզիկական և իրավաբանական անձանց վրա։
Առայժմ սակայն անհայտ է մնում, թե կոնկրետ ում նկատմամբ են սահմանվել բելարուսական պատժամիջոցները։ Անունները հրապարակվելու են ավելի ուշ Բելարուսի նախարարների խորհրդի կողմից ստեղծված հատուկ ցուցակում։ Եթե Եվրամիությունը Իրանի դեմ պատժամիջոցներ է սահմանում, ապա երեք պետությունների առաջնորդները Իրանին իրենց աջակցություն են հայտնում, բայց ոչ նույն հարցով։ Կրեմլի մամուլից առայությունը հայտնում է, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը, Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելն ու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը համատեղ տեսակոնֆերանս են ունեցել, որի ժամանակ նշել են, որ աջակցում են Իրանի միջուկային ծրագրի վերաբերյալ գործողությունների համատեղ համապարփակ պլանի պահպանմանն ու իրագործմանը։ Պայմանավորվածություն է ձեռքբերվել այդ ուղղությամբ քայլերի հետագա համակարգման համար։ Կողմերը քննարկել են նաև Ուկրաինային, Բելարուսին, մերձավոր արևելքին վերաբերող հարցեր, ընդդիմադիր Ալեքսեյ Նավալնու շուրջ ստեղծված իրավիճակն ու կորոնավիրուսային վարակի դեմ երկրների համատեղ պայքարը։ Այս համատեքստում ղեկավարները կենտրոնացել են հիվանդության հետագա տարածումը կանխելու միջոցառումների վրա։ Նրանք անդրադարձել են մասնավորապես Եվրամիությունում Սպուտնիկ 5 պատվաստանյութի գրանցման հեռանկարներին, ինչպես նաև Եվրամիության երկրներում այս դեղամիջոցի հնարավոր մատակարարումներին և համատեղ արտադրությանը, նշված է Կրեմլի տարածած հաղորդագրության մեջ։ Միջազգային լրահոսի տողերում այսօր նաև Թուրքիան էր, թեման արտաքին առևտուրը։ Թուրքիան բողոք է հայտնել այս հարցով, բայց առայժմ ոչ պաշտոնապես։ Տեղեկություն է տարածվել այն մասին, որ Սաուդյան Արաբիայի կողմից թուրքական ապրանքների ոչ պաշտոնական բոյկոտի պատճառով Թուրքիան առևտրի համաշխարհային կազմակերպությանը բողոք է ներկայացնելու։ Նախատեսվում է, որ Թուրքիան բողոքը ներկայացնելու է այսօր և վաղը կայանալիք ապրանքային խորհրդի նիստում։ Կազմակերպության կանոններին համապատասխան Թուրքիան կարող է հայց ներկայացնել Սաուդյան Արաբիայի դեմ, որպեսզի գրանցված վնասների դիմաց փոխհատուցում ստանա, եթե իհարկե կարողանա ապացուցել Սաուդյան Արաբիայի անհիմն մարտավարությունն իր բիզնեսի դեմ։ Ըստ Թուրքական Արտահանողների Ասամբլեայի հրապարակած տվյալների, փետրվարից սկսած թուրքական արտահանումը Սաուդյան Արաբիան նվազել է 92%, տարեկան 290 միլիոն դոլարից հասնելով 21 միլիոն դոլարի։ Սակայն հակառակ հրապարակվող տվյալներին Սաուդյան Արաբիան մինչ այս պահը շարունակում է հերքել թուրքական ապրանքների բոյկոտը։ Արմինե Պետրոսյան, ԼՌԱՏՎԱԿԱՆ։ Կորոնավիրուսը շարունակում է նաև Արցախում մնալ մարտահրավերների թվում, նոր դեպքեր են հաստատվել։ Երեք կատարվել է 77 թեստավորում, որի արդյունքում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 7 դեպք։ Վարակակիրները նախկինում հաստատված օջախների կոնտակտավորներ են, հայտնում են առողջապահության նախարարությունից։ Այս պահին ստացիոնարը բուժում են ստանում 20 վարակակիր, իսկ թեթև ձևերը ամբուլատորը բուժում են ստանում տնային պայմաններում։ Արցախում այս տարվա ընթացքում իրականացվել է 4560 հետազոտություն, որից 602-ի մոտ արձանագրվել է դրական թեստի պատասխան։ Ընդհանուր առմամբ հանրապետությունում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2486 դեպք, կատարվել է 22008 թեստավորում։ Հայաստանի Հանրապետության տարածքում կան փակ և դժվարանցանելի ավտոճանապարհներ, Վարդենյաց Լեռնանցքը դժվարանցանելի է կսորթիչով բեռնատարների համար, Ստեփանց Մինդալարց ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար, ռուսական կողմում 490 կուտակված բեռնատար ավտոմեքենա կա, վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։